Bardes. No. Չենք եկեք մի րոպե։ Ես լայվ եմ անելու առանց բանի միջամտության թե կարելի է այստեղ։ Բարև ձեզ, երգը սկսում եմ, լայվը սկսում եմ Էլեֆթերի Արվանիկակի երգով To which I own no rights, եթե Facebook-ից որոշեմ տենց ասեմ։ Երգը դե ես չի պատկանում, ինչ եք միացրել, ես գիտեմ որ մեզ չի պատկանում, բայց հայերին է պատկանում։ Հայ պանդուխտի երգ է, հունարեն, հրաշալի մեծանուն երգչուհու կատարմամբ։ Քանի ես ուղարկում եմ լայվից լինքը տարբեր մարդկանց Իմ տանջված երեկոներ, երբ ես երգում եմ հայերեն երգեր, ուզում եմ խոսել, բայց իմ հողը ջնջել են։ Հեսա մի հատ էլ մյուս էջիս եմ դնում։ Բարի երեկո Գայանան ջան։ Երգը կոչվում է ապրում եմ, բայց չեմ կարող վերադառնալ այն դրախտը, որը իմն էր։ Շատ բարիներ ձեզ։ Այսօրվա մասին եմ խոսելու։ Հիմնական լուրերը, որ այսօր ես գտնում եմ ավելի առաջնահերթ են, դրանք տեղադրել եմ թե Telegram ալիքում ավելի շատ են։ Մի մասը դրել եմ իմեջում։ Սիրուն երգը։ Մերսի շատ, Անժելա ջան, անպայման հղումներում դնելու եմ, անպայման, երևի հիմա կարողանամ դնեմ, հենց հիմա այստեղ կոմենտներում, իվարկյան, 4 հատ էկրանային մարդ մված։ Այս հիմա քարկյան դնում։ Ինքը մի քիչ ուրիշ կատարումներ ունի այս երգի, այս մեկը լայվ կատարում է, մի քանի վարիացիաներ ունի։
Ուզում եմ խոսեմ, բայց իմ հողը ջնջված է, երկիրս ջնջված է։ Հայկ ջան, պակա չեն ասում, պրիվետ են ասում, պական հետո, յասունա, որ համ սկզբում համ հետո կարելի ասել, կամ էլ պրիվետա, actually։ Վերնագիրը լայվի դրել եմ, ես ասպես մի հետաքրքիր ես այս գիրքը հենց բարձրացնում, սա հեռախոսներս ընկնելու են, այսպես հետաքրքիր մի հատ գիրք ունեմ, որոշել եմ ամեն լայվի սկզբում սփյուռքահայ բանաստեղծություն, հատկապես հիմա շատ մոդա է ռուսաֆոբիան եւ այլն, ես ուզում եմ այսա ցույց տալ, միաժամանակ են մնացած էջերը չկորցնելով մեկ վարքյան, voilà. Սփյուռքահայ գրականություն, зарубежная армянская поэзия, 1981 թվականի հրատարակչություն, նրանք ովքեր ռուսաֆոբիայի քարոզչություն են իրականացնում, ովքեր Ռուսաստանի դեմ են այսօր խոսում, իր հետաքրքիր բացասական process-ներով հանդերձ խորհրդային միությունը մեզ տրամադրեց այն 70 տարիները, որոնց ընթացքում մենք կարողացանք պահպանել մեր լեզուն, մեր պատմությունը, մեր մշակույթը, ընդ որում խորհրդային Հայաստանի ժամանակ տեղի ունեցել հսկայական հայրենադարձության շղթա։ Կազմակերպված էին Սփյուռքից Հայաստան եկող եւ հայոց լեզու, բանահյուսություն եւ առհասարակ այլ գիտություններ ուսումնասիրելու նպատակով Սփյուռքահայ գաղթօջախներից շատ ուսանողներ, հատկապես Մերձավոր Արևելքից։ Այնպես որ այն ինչ Թուրքիայի ջատագովները այսօր աներեսաբար ընկել էին գյուղ, որտեղ մարդիկ տղաներին, ամուսիններին, հայրերին են կորցրել, ամուսիններին են կորցրել, եղբայրներին են կորցրել, քարոզում էին քիրվայություն մարդասպան Թուրքի հետ, որը այսօր էլ շարունակում է մեզ մարդասպանել, սա է ինձ տվել Ռուսաստանի հետ ապրելը, սա է ինձ տվել։ Հիմա ձեռքիս տակ չի, ես գիրք ունեմ հին 18-րդ դարի, որտեղ հայ քրիստոնյաները Օսմանյան կայսրությունում բնակվող գնացել են Հաջի Երուսաղեմ որպես քրիստոնյաներ եւ այնտեղից որտեղ իրեն գնացել են չի եղել հայ խոսք, հայ գրականություն, հայ լեզու, եղել է իրենք միայն իմացել են թուրքերեն Օսմանյան այբուբենով, այսինքն արաբատար թուրքերեն լեզու են միայն գրել կարդալ իմացել, հայերենը միայն եղել է խոսակցական, իրենց Հաջի ամբողջ ճամփորդությունը գրքում գրված է թուրքերեն տառերով, բայց հայերեն բառերով։ Ես գիտեմ, որ ես ռուսի հետ կարող եմ ապրել, ես գիտեմ, որ ես այս դարում կարող եմ ապրել սուվերենությունը պահպանելով, ես գիտեմ, որ ես իմ ուժով կարող եմ իմ ամբողջ մշակութային ժառանգությանը տեր կանգնել, ամբողջ Մերձավոր Արևելքով այնպես, որ ոչ մի մաքսիմալիստ իսրայելյան գաղափարախոսություն, սիոնիստական, եւ ոչ մի մաքսիմալիստ պանթուրանական գաղափարախոսություն չինքնահաստատվի տարածաշրջանում իմ ազգին, առաջին քրիստոնյա ազգին բնաջնջելով։ Եվ ես ամեն լայվից առաջ կարդալու եմ այս ժողովածուից մի գրողի մասին եւ կարդալու եմ իրենց գրած բանաստեղծությունները։ Հատկապես աժի ուսապարկերի համար, հատկապես Թուրքի հետ առևտրի պատրաստվող իմ հայրենակիցների համար։ Հայկ Չոբանյան, հատկապես քո համար, որ այսօր թուրքական ձեթի ռեկլամ է իրանում, այդքան ընգած ես դու, այդքան պլինտուս ես դու։ Տավուշում շուկա բացես, որովհետև ձեթ է էժանը։ Ինչ արժի մեկ զոհված զինվորի կյանք Հայկ, քանի լիտր թուրքական ձեթ արժի մեկ զոհված հայ տղան, որը զոհվել է, որովհետև են ուժը դու ու քո կինը աներեսաբար պաշտում եք, ու մեր օդը պղտորում եք, ու մեր օրը խառնում եք իրար, իր կնոջ միջոցով, իրեն վաճառված գեներալների, զինվորականների ու ԱԾԵ-ականների միջոցով, տվյալները այնպես է տրամադրել թուրքերին, որ մենք հոբ համակարգ չունենանք, որ օդը լինի բացարձակ, անպաշտպան, ու այդ տղաները մսաղացի բաժին դառնան, ու մեզ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պատերազմի օրերի ընթացքին ցույց տա, թե ոնց է աշխատում այդ մսաղացը, ոնց են հոդս ցնդում սկզբում ու հետո գետնվում մասնատված եղած հայ զինվորների մարմինները, ում վրա հարձակվում է դրոնը վերևից։
քանի լիտր թուրքական ձեթ արժի, իսկ գրզո աննասուն թուրքահապատակ եթիմի դեպքում, քանի լիտր տազիկի բենզին արժի, այդ ամեն զինվորի կյանքը, որ այդ այնց անմարդկայնորեն, արբանյակային տեսանյութերով մեզ ցուցադրվում էր ինչպես էին սկզբում հոդս ցնդում, օդում մասնատվում բզիկ լինում ու հետո զգետնվում հայ զինվորների մարմինները, այդ տղաների արյունը, քանի լիտր բենզին ու ձեթ արժի, ինչ արժի այն գեներալիտետի, ընդդիմադիրների, այս վիշապ հրեշի հետ գործարքի գնացող Արմեն Սարգսյանի հետ ձեռք սեղմող չայ խմող ընդդիմադիրների համար, այդ զինվորների կյանքը ինչ արժի։ Ես գտնում եմ, որ գրզոյին էլ, գրզոները, այդ Չոբանյանները իրանց պետք է այդ բենզինի ու ձեթի մեջ խեղտել, իրանց խմեք այդ ձեթը, խմեք այդ բենզինը, ինքներդ կերեք, էփվեք այդ ձեթի մեջ, լողացեք այդ բենզինի մեջ, ինչ ուզում եք եղեք։ Ձեր արևին անգլիական պրոյեկտ անդրկովկասյան սեյմ եք բերում, Վրաստանի արտգործնախարարի միջոցով էլ օվերտոն եք բացում, էջումս կա նորությունը, որովհետև տեսնում եմ մարդիկ դրանով քիչ են զբաղվում։ Տեսեք ինչ է հայտարարել, որ մեզ էլի կտոր անեն, որովհետև դուք էս չեք ուզում, ձեզ էս էր խանգարում։ Ռուստ էր խանգարում, որ դու էժանով ձեթ առներ, Հայկ, կնիկը չէր կարում, էժան ձեթ գտներ ձեզ ճաշեփեր։ Այս կարդեմ շարունակեմ։ Մականունը Դև, Մարգար Ղարաբեկյան, 1901 թվականին ծնված, 1976-ին է մահացել։ Ծնվել է Թեհրանում, սովորել է Թեհրանի և Նոր Ջուղայի հայկական վարժարաններում։ Իրանահայ գրական կյանքի եռանդուն մասնակիցներից էր, նաև ճանաչված գեղանկարիչ։ Երկար տարիներ եղել է Թեհրանի Միտ գրական գեղարվեստական միության նախագահ, խմբագրել է Նոր պատգամ ամսագիրը, եղել է Իրանահայ գրողների միության փոխնախագահ, իր սեփական նկարչական արվեստանոցում սովորեցրել է հայ երիտասարդ նկարիչների։ Նրա գեղանկարչական կտավները ցուցադրվել են տարբեր քաղաքներում։ Ստեղծագործել է 20-ական թվականներից, հրատարակել է Իմ երգերը 1947 թվականին և այս երկար ճամփան 1963 թվականին ժողովածուները։ Հիմա ես կարդամ։ Գազել հայրենական։ Հերու հերվից եկել եմ քո սուրբ հողը համբուրեմ, հողիդ վրա արևի ոսկե շողը համբուրեմ։ Նոր ես լծված կենսուրախ ու ծաղկավար գարունքով, կանաչներիդ բյուրեղյա գարնան ծողը համբուրեմ, հայոց երազ, հայոց հույս, հայոց պաշտպան, հայոց սյուն, Արարատիդ բազմադար կապույտ կողը համբուրեմ, ու Մասիսի շուքի տակ Արարատյան դաշտի մեջ, աղջիկներիդ ձեռքերում լույս խաղողը համբուրեմ, Շուշան ժպիտով, նազան օրորվող, բարող սիրուն կույսերիդ դեմքի կողը համբուրեմ։ Ծաղկող երկիր, կառուցող ու բարձրացող օրեոր, ալիքվող կառուցումի տենդող դողը համբուրեմ։ Ժողովուրդ իմ հանճարեղ, ստեղծագործ երգով լի, քո ստեղծող, կառուցող ու երգող համբուրեմ։ Ու քո հոգու, արվեստի ու գիտությանը ծնած, մինչև երկինք սլացող վեր կոթողը համբուրեմ։ Մեծ վերելք տեն գովերքում պոետներդ խանդավար, պոետներդ երկերի գովքի տողը համբուրեմ։ Փառքի երկիր, փառահեղ, վերածնված հայրենիք, նոր փառքերը տավետող հնչյուն փողը համբուրեմ։ Այս Հայաստանից չեք ուզում։ Ես ցույցերը նայեմ, թե խոսքերը նայեմ, թե մարդկանց դեմքերը նայեմ, ես ուզում եմ տեսնեմ, այս Հայաստանից ուզող կա։ Չոբանյան Հայկ, այս Հայաստանից ուզում ես դու։ Թուրքը քո հետ չի ուզում խաղաղ ապրի։
Ոչ թե ես չեմ ուզում իր հետ ապրեմ։ Ինքը իմ հետ չի ուզում ապրի, որովհետև ինքը իմ տան մեջ է ուզում ապրի։ Քո տան մեջ է ուզում ապրի։ Այդ ում որ ասում ես, որ ձեթ էժանը լինելու, այդ ձեթը լցնելու է վրան վառի, որ իր տան մեջ ապրի։ Ու այդ եղել է 30 տարի առաջ, վառել է բենզինը վրան լցրել է գրզո ետիմ շունան ասուն։ Վառել է Բաքուն կառուցած հայի վրա, որ ինքը ընդեղ ապրի։ Ձեզ թվում է, դուք 30 տարի առաջվա, 100 տարի առաջվա, 130 տարի առաջվա, 160 տարի առաջվա, 190 տարի առաջվա հայից ավելի լավն ենք, ու այդ թուրքը 30 տարի առաջվա, ու 100 տարի առաջվա, ու 130, 160, 190 տարիների առաջվա թուրքից ուրիշը։ Ինձ կարեք ասեք, ինչ են ծխում են մարդիկ, ինչ եք ուտում դուք ինչով եք մտածում։ Ինչով է մտածում այդ եթիմի թուլա անասում Վանաձորցի Մարիա Կարապետյանը, որ ասում է, որ հայը պետք է եթիմի հետ ապրի։ Աղջիկ ջան, դու Ենիչերի արտաթորանք ես տեղից ես ծնվել։ Ինչ արժի Վանաձորցի, ում հողի վրացինը աջ գդրել, արա։ Որ ձեր ներսում, ձեր քաղաքում ծնվել այդ եթիմագույն կերպարները։ Ու դուք ձեզ սփոփեք, որ դուք նախկին չեք սիրում։ 100 տարի առաջվա հայն էլ Անդրանիկ ու դրո չեր սիրում, Նժդե չեր սիրում, Կոմիտաս չեր սիրում։ Ինձ կասեք, ձեր ուզած Հայաստանը որն է։ Ու ինչի մենք պետք է լռենք, ինչի։ Ինչի մենք պետք է ստատուսներ կարդանք, որ դուք դեռ քննարկում եք։ Պլան A, պլան B, պլան G, պլան C, պլան չգիտեմ ինչ։ 39 տար վերցրեք, ամեն մեկն էլ Չաուշեսկույա։ Պլան A, Աուշեսկու, պլան B, Բաուշեսկու, պլան G, Գաուշեսկու, պլան D, Դաուշեսկու։ Ինչ վերցնեք, էդ է ճիշտը։ Մենակ տենց ազգին են հարգում։ Բրկության կոմիտը մեզ մենակ դրա համար կհարգեն։ Մեզ հիմա կամ ծաղրում են, կամ ցավակցում են։ Մի կողմից ժողովուրդը անջատված, մյուս կողմից ինչ որ առևտրով զբաղված մի քանի կուսակցություններ, ոչ թե բրկության կոմիտը, նո։ Այսօր լավ էր, այսօր զտված էր։ Բայց մարտամեկը կար բեմից ներքև ժպտում էր, ուզում եմ անեմ ինչի վրա է ժպտում։ Շատ հետաքրքիր է։ Ինչներիդ վրա եք ժպտում։ Համ, քանի անգամ գնամ ու գամ։ Անոր եմ ծրծամ տվել, թե որ կարեմ, երբ որ եթիմի թուլը անասունը, կտա հրաժարական, որի մասին գնում են բոլոր թուրքական տելեգրամ ալիքները ու խժում են մեր վրա։ Երբ որ ինքը կտա հրաժարական, այս ժամանակ դուք դե յուրե հրաժարական է, կսարքեք դե ֆակտո, wow, Jack in a box is out of a box։ Լուրջ եք ասում։ 6 ամիս էր խնդրել եթիմի թուլեն, 6 ամիսն էլ տվել եք։ Այդ սաղ նախագահներով, որ հանդիպում եք, այդ 6 ամիսի ես նվերն էիք տվել, ինչի մասին եք խոսում իրար հետ։ Մեր երկիրը ունի սուվերենություն, դուք ինչ Հայաստան եք ուզում, Լևոն Քոռանն ասում, որ այս Հայաստանը քեզ դուր չէր գալիս։ Թուրք եկել է քիրվայություն անի, դուրդ գալիս է եթիմ։ Քո ծնունդն է, դու ես երկնել կոկոլին, դու ես երկնել այս սաղ շպանան, որ վերանգած ազգային ժողովում, դու ես երկնել գրզոյին։
Ես կարդամ Էրդողանի Daily Sabah-ում, կարդամ Էրդողանի մամուլում, Արցախյան Ղարաբաղի սեպարատիստները, զինյալները, Ղարաբաղի զինյալները հայտարարում են ռուսաց լեզուն երկրորդ պաշտոնական լեզու։ Այսինքն Արցախը հանրապետություն չի, այնտեղ սաղ զինյալներ են։ Ես դա հասկանում եմ ինչ Էրդողանը տենց գրել։ Դուք այդ սաղ ընդդիմությունով, նախագահներով, բաներով չեք հասկանում ինչ է տենց գրել։ Սիրիայի սցենարն է անում։ Դուներդ գալիս է, այսինքն ով որ ապրում է այսօրվա Արցախում, ինչ որ մնացել է Արցախից, բոլորը ահաբեկիչներ են, զինյալներ են։ Ոնց որ Կիրկուկի, Սինջարի, քրդերն ու եզդիները։ Իրանք ահաբեկիչներ են, զինյալներ են։ Այսինքն ով որ չի ցանկանում թուրքական վիլայետ դառնա, ինքը զինյալ ահաբեկիչ է։ Ինքը չի կարա ընտրի ինչ լեզվով է ինքը խոսում, ինքը չի կարա ընտրի եկեղեցին ինչպիսի գրություններ պետք է ունենա, որտեղ պետք է կառուցի եկեղեցի։ Ինքը ոչինչ չպետք է ունենա, որովհետև 100 տարի թուրքը շարունակաբար փոխել է ամբողջ պատմությունը, նույն Թուրքիայի պատմությունը, որ սկզբից մինչ օրս բռնությունների պատմություն է միայն բռնություն է, ուրիշ ոչինչ չկա Թուրքիայի պատմությունում։ Այն ինչ կառուցվել է եւ ստեղծարար է հայերի եւ հույների տվածն է հիմնականում եւ այլ փոքրամասնությունների։ Կեղծել են մեր պատմությունը, կեղծել են փողով գնելով եվրոպական, ամերիկյան, առաջադեմ համալսարանների ամբիոններ։ Կեղծել են մեր պատմությունը տեղանուններ փոխելով, ջնջելով մեր եկեղեցիները, ջնջելով մեր գոյությունը, առհասարակ Բյուզանդիայից առաջ եւ դրան այդ առաջվանից ավելի առաջ։ Եվ դուք եկել եք այսօր ինձ ասում եք, որ 30 տարի առաջ մեյդան ընկած այս քուչի թուլեն պլասկաստոպ եթիմանասունը ինչ որ թազա թուրքը հայտնաբերել։ Ինչ որ նոր թուրքի տեսակ է, տենց նոր edition, iPhone-ը ինչ է այդ անասունությունը, թազա upgrade-ով թուրքայի հայտ եկել, որոնք են իրա տենց այդ որակական տարբերությունները, եթե նույն ձևով ինքը հենց հիմա հրկիզում է, բռնաբարում է, ոչնչացնում է, քուրդեր, եզդիներ, արամեացիներ Իրաքում, Սիրիայում եւ սկսում է փորփրել Իրանի ներսում։ Ուր է այդ ուրիշ թուրքը ինձ մի հատ գտի Լևոն անասուն Տեր-Պետրոսյան, այդպես խփի դոշիտ բրոշկի պես, բեր ու ասա, որ սրանից կակ մինիմում մի 20 միլիոն կա Թուրքիայում։ Որտեւ իրանց որ արդեն 100 միլիոնի հասնում իրանց բնակչությունը, իրանց մեջ գոնե մի 20 միլիոնը այտենց պետքա մտածել է կերպորինա, որ ես մտածեմ, որ կա այտենց տեսակ, որը կարա նույնիսկ գոյատևի այդ երկրում։ Այդ երկրի ամբողջ պետականության գաղափարախոսությունը հիմնված է հայերի չլինելու վրա։ Եվ դրա արտաթորանք Ադրբեջանը նույն քարոզչությունն է իրականացրել 98 թվականից ի վեր, օգտվելով Իսրայելի տված բոլոր լոբիստական եւ ցանցային հնարավորությունները ամբողջ աշխարհում։ Էդ են քո սիրած երկրները, քո անասուն։ Էդ են քո գրզո լակոտ անասունի սերը բենզինի հանդեպ, այդ եթիմությունից է գալիս։ Ես կարդում եմ զորավարժություններ, զորքերի սպառազինության կուտակումներ թուրքերի կողմից։ Այս նույն բանը արել է Իրաքի վրա հարձակվելուց առաջ, Իրաքի Քուրդիստանի վրա, իր նշած շրջաններում, ինչպես նաև Իդլիբի շրջանում, ինչպես նաև հյուսիսարևելքում։ Նույնն է արել։ Ու նույն Օվերտոնի պատուհանները, որ բացվում էին Արցախի պատերազմից առաջ, հիմա նույն ձևով գործում են Հայաստանի դեպքում։ Նույն Հայաստանին են պատրաստում։ Նկատեք, որ ամեն փուլում իրենք փոխում են ԱԱԾ պետ։ Դուբայից առաջարկը ստանալուց մի ԱԱԾ պետ էր։ Առաջարկի շուրջ բանակցություններ վարելուց ԱԱԾ-ի պետի ժամանակավոր պաշտոնակատար էր։ Հետո պատերազմը ցրցան տալուց մի հատ ուրիշ ԱԱԾ պետ էր։ Հետո պատերազմից հետո հայտարարությունները ընթացքի դնելու համար ուրիշ ԱԱԾ պետ էր։ Այսինքն իրանք պայետապնը հանձնում են բոլոր հայկական հողերը։ Հիմա եկել է այս նոր էտապը ու փոխում են ԱԱԾ պետ։ Այն ժամանակ Արցախի դեպքերից առաջ մենք զանգակատուն բարձրացել խփում ենք զանգերը, որովհետև ասում ենք, երբ որ նա խոսում է, ընդ որում կատարվել է աղքի միջոցով,
Դեռևս կարծեմ 2015 թե 18-ին էր մայիսին էր, երբ որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի այն ժամանակվա Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարների համատեղ նիստ էր, ազգային անվտանգության խորհրդի համատեղ նիստ։ Այդտեղ ինքը վեր կացավ այդ Եթիմի Թուլեն, ես էլ հերթական լացակումած լայվս էի արել, որտեղ ինձ թվում էր սա հայերը տենց են մտածում, հայտարարեց, որ կա Ղարաբաղի հայկական համայնք ու կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք։ Հետո ասեց, որ կան ընտրված ներկայացուցիչներ, այլ ոչ թե Արցախի Հանրապետության դե ֆակտո կառավարություն եւ կառավարության անդամներ եւ ազգային ժողով եւ դատական համակարգ։ Այս ամբողջ ընթացքում նա ամբողջապես շրջանառության գծեց լուծում, որը ընդունել է Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, լեցուն մասնագետներ սկսեցին բացատրել շիվար-շիվ, տերև-արտերև, որ չկա այդպիսի լուծում, որը ընդունելի է երկու կողմերի համար, չկա նման բան հայ ու Թուրքիի համար համընդհանուր ընդունելի, կամ մեկ ձև նա ճանաչի Արցախի Հանրապետության անկախությունը Ադրբեջանի դեպքում, մյուս երկիրը տվյալ դեպքում այլևս կարիքը չի ունենա Թուրքիան, որպեսի Արցախյան հիմնախնդրի չլուծվելու փաստը օգտագործի շրջափակումը շարունակելու համար։ Արցախի հարցը ճանաչեց, ուրեմն շրջափակում չի կարող անել եւ խնդրեմ ճանապարհներ կառուցենք եւ այլն, սակայն առանց ցեղասպանության պահանջատիրությունից ձերբազատվելու եւ առանց արցախահայության գլուխ կտրելու։ Դա էր լուծումը եւ եկել հասել ենք այդ փուլին։ Սերժ Սարգսյանը բերել հասցրել էր այդ փուլին։ Սերժ Սարգսյանը բերել հասցրել էր այդ փուլին։ Հիմա մեյդան ընկած երրորդ լուծում, երրորդ ճանապարհ այս կոմենկոմ թքել եմ ես ձեր վրա, որովհետեւ դուք սաղը 2018-ին այդ անասունությունը արել եք։ Ով որ արել է, ինքը մասնաբաժին ունի այս գործած այս ոչրագործության մեջ։ Ես ես չեմ ընդունում։ Ես ընդունում եմ միայն այն ուժերին, ովքեր այս եթիմին երբեք չեն ընդունել, այս եթիմությունը։ Երբեք չեն ընդունել ու հասկացել են ինչոց է։ Եթե չեք հասկացել այդ ժամանակ, հիմա էլի չեք հասկանալու։ Так что вот и так մինգ է։ Եթե երրորդ լուծում, երրորդ ճանապարհ չգիտեմ ինչ, չեմ հավատում։ Ինձ պետք են կոնկրետ ձյաձեր, ովքեր էս հարցի, ինչեր sense ուղնուցուցը, դասկանալն ամեն ինչը գիտեն, ու իրաց ներկայությամբ դուք տակն է անում, այլ ոչ թե ասում է հաջորդ տարի բայրամը նշեմ Զանգեզուրում։ Ինձ էտա պետք։ Այդ պատուհանները բացվում են, մենք բացատրում ենք ինչ է լինելու, բացվում են, բացատրում ենք ինչ է լինելու, չէ, որովհետև դուք Ռոբա Սերժական եք, որովհետև դուք նախկին եք այս կոմենկո, հանձնվեց ամեն ինչը, եռաբլուրը ամեն օր աճում է, անվերջ, ծնողները դեռևս փնտրում են իրենց զավակների աճումների մասունքները, Ադրբեջանի տարածք դարձած մեր հին Արցախում, և ինչ գտնում են, բերում են իրենք, լվանում են, իրենք մաքրում են, տանում դնում են դիահերձարանների սեղաններին, ասում են մի հատ տեսեք, էս իմ տղան է, թե չէ։ Հիմա նույն ձևով, աղքի անասունի միջոցով, եթիմ թուլի միջոցով, որ 1000 անգամ ներկայացրել եմ իր բիոգրաֆիան, սորսական, եթիմի թուլա, եթիմի լակոտ, անասուն, հայվան, չգիտեմ ինչ։ Հայտարարում է, որ թուրքը քեզ թշնամի չի։ Թուրքիդ մոտիցունն է պետք շիտկել։ Ես գտնում եմ, որ ընդդիմությունն էլ իր հանդեպ պետք է մոտեցումը շտկի։ Շտկեք ձեր մոտեցումը Թուրքին թշնամի չհամարողի հանդեպ։ Դա նշանակում է ոչ թե прогулки в чистом воздухе, այլ прогулка թաղն դրե տիրոշմանան արա։ Որովհետև գակտում գինի լսնեք, ոչ թե այսօր ավարտում է հանրահավաքը, գնում եք տուն չայեք խմելու, ահա, շյաս։ Նույն օվերտոնի պատուհանն եմ բացում։ Եվ հետարքիր, որ բոլորը գրում են, Պետրոսը 3 անգամ հարցրեց, 3 անգամ, դուք նայել եք, այդ սատանիստ թուլեքը անասունները, որտև ինվորմացիոն տեղեկատվական պատերազմի ֆորմատը։ Հիպնոսին տիրապետողներն դա գիտեն, ինչ-որ մի բան 3 անգամ ասում ես, 3 անգամ ասում ես, տես բերնից ամոն է դառնում։ Թուրքիան մեզ թշնամի է, հարց։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, տրանսգենդերը մարդ է, թե ոչ։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, Շուշին հայկական է, թե ոչ։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, ես եմ մեղավորը։ Մինչև հիմա այդ տեխնոլոգիաները չեք հասկացել ինչի է կիրառվում ու ոնց։ Ու դուք
Դուք զուտ ինքնասփոփվում եք, որ նա վախենալով, թաքնվելով, այսքան ոստիկաններ օգտագործելով, երթուղին գաղտնի պահելով, այստեղից այնտեղից հեռախոսազանգեր անելով, որպեսզի իմանա, որ գյուղում աջակիցներ ունի, որ գնա Երևա, այդպես գնում է գյուղերում ու խոսում է։ Դուք հասկացել եք, որ ինքը առհասարակ խոսելու հնարավորություն չպետք է ունենա, որ պետք է մտնեք Պետրոսի տաղավարը, իրանելու այն եթիմին էլ այն բանից անեք, որովհետև իրենց խոսակցությունները ոչ թե մեր համար են նախատեսված, իրենց խոսակցությունը նախատեսված է Էրդողանի, Ալիևի եւ բրիտանական ծառայությունների համար, եւ Իսրայելի համար, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, ով Carnegie Endowment-ի էջից լսեցնել է տալիս, թե ՊԴՊ-ը ինչ է ուզում Արցախում, իսկ ՊԴՊ-ը ուզում է Թուրքիայի աներկբա ներկայություն, միակ ներկայություն, Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ տարածաշրջանում, թեզ, որը ես դասկանալն բացատրել եմ։ Թեզ, որի ջատագովն է նույն Վրաստանը, որը կատարել է այդ հայտարարությունը, որ իրենց հարկավոր չէ 3 գումարած 3 ֆորմատը, այսինքն Թուրքիա գումարած Իրան, գումարած Ռուսաստանի Դաշնություն, գումարած Հայաստան, գումարած Ադրբեջան, գումարած Վրաստան, այլևս դա էլ հնարավոր չէ, այսինքն փուլային տարբերակով հանձնվում է։ Ասե ինչպես Գրիգոր աղա, ամբողջ պատերազմի ընթացքը նախաբեմը, երբ որ նախապատրաստվում է, ես անդադ շեշտում էի հայտարարությունները նշելով պաշտոնական թե Թուրքիայից, թե Ադրբեջանից, ինչպես նաև տարբեր մայրաքաղաքներից, սկզբում նախազգուշացումներ, հետո տեսան, որ այս իշխանությունը Հայաստանի ամբողջապես համագործակցում է թուրքերի հետ, այլևս հիմա խղճահարությամբ են գրում, ինչպես Le Monde-ը։ Ես էլ Le Monde-ի հոդվածը չի տարածի, որտեղ իրանք պես խղճում են արդեն։ Իրանք այդ ամբողջ հոդվածը կարելի էր հայերեն գրել, թքե մերեսիդ կոկոլ անասում, բայց այդ կարելի ասել նաև ամբողջ ազգի մասին, որը չի կանգնում, այդ եթին թուլին չի անում այնտեղ իրանքից։ Ինչ էին անում։ Թուրքիայի հիմնական նպատակը նա է եղել եւ Ադրբեջանի էլ, որ մեռներ ԵԱՀԿ ֆորմատը 3 համանախագահողների։ Իրենց բոլոր տարաձայնություններով հանդերձ ԱՄՆ եւ Ռուսաստանի Դաշնությունը այդ մեկ օղակը ունեին հետաքրքիր, որտեղ իրենք նույն հարթակի վրա էին։ Իսրայելա-բրիտանա-թուրքական տանդեմին դա դուր չի գալիս։ Ամերիկյան establishment-ի մեջ էլ կա այդ շերտերը, որոնց դա դուր չի գալիս, եւ իրանք շատ ազդեցիկ շերտեր են, ու կապ չունի դեմոկրատներ են թե հանրապետականներ։ Այնտեղ իրենք ունեն ընդհանուր հայտարար Արցախի վերաբերյալ։ Եվ այնտեղ չկա ցեղասպանության ճանաչում, որպես իրական ճանաչում։ Ինձ հետո կբացատրեմ, չնայած անցած տարի բացատրել եմ, նախացած տարի բացատրել եմ, ել կբացատրեմ, ոչինչ։ Որ պետք է ամբողջապես դուրս մղել Ռուսաստանի Դաշնությանը բոլոր հնարավոր հարթակներից։ Պետք է ամբողջապես իրեն հեռացնել։ Եվ դրա համար Խոտկանյում Թուրքիա մցրեցին։ Եվ հիմա նույն ձևով շարունակում են։ Հիմա Վրաստանը ասում է, ես այն մյուսներին չեմ ուզում, ասում է 3 գումարած 3-ը չեմ ուզում, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը օկուպանտ է, մենք նրանց հետ ոչ մի բան խոսելու չունենք։ Ու խոսում է Ղարաբաղի հարցի մասին, Վրաստանի արտգործնախարարը խոսում է Ղարաբաղի հարցի մասին, Ռուսաստանը այնտեղ լինի, թե չլինի։ Այսինքն շարունակությունը այդպիսին է լինելու։ Օվերտոնի պատուհան բացում է Հայաստանում աղքի եթիմը, այսօր գլխավոր կապիտուլյանտը շարունակում է այդ թեզը, եւ Վրաստանի արտգործնախարարը այդ թեզը ինքը միասին, այսինքն սա համակարգված։ Ադրբեջանն ու Թուրքիան լսեցնում են, որ իրենք համարում են Արցախի բնակիչներին բոլորին զինյալներ, եւ զինյալները, չգիտես ինչու, ռուսերենը անվանում են երկրորդ պաշտոնական լեզու։ Եվ իրենք այդպես չեն թույլատրելու, որ մնա։ Եվ որ Վրաստանը խոսում է միայն Վրաստան, Ադրբեջան, Հայաստան ֆորմատով, իրականում դա թուրքա-բրիտանական ֆորմատն է։ Դա է կատարվում։ Եվ Վրաստանն է տարածքային հավակնություններ ունի Հայաստանի նկատմամբ, իրանք այդպես երազներ ունեն, որովհետև մենք թույլ ենք։ Ամեն օր, որ այս եթիմը նստել այս աթոռին 6 ամիսը, մենք բոլորի համար թույլ ենք եւ ցանկացած իրենցից որևէ մեկը մեզ օգտագործելու է։
Թուրքիան ուղղակիորեն գնում է հակաիրանական վեկտորով Իսրայելի եւ ԱՄՆ-ի հետ համաձայնեցնելով այնպես, որպեսզի ինքը կարողանա ինչ առավելություններ քաղի, օգուտ քաղի, համագործակցելով այդ նատոյական տանդեմի հետ։ Որտեւ նա անհրաժեշտ է նատոյական տանդեմին, հատկապես հիմա, երբ որ Չինաստանը եւ Իրանը իսկապես անցան իրենց հարաբերությունների խորացման հաջորդ տրամաբանական փուլ, ինչը կասեցնելու համար նույնիսկ կորոնավիրուսներ օգտագործվել, ինչը կասեցնելու համար տարատեսակ սանկցիաների ու չգիտեմ ինչերի համակարգեր են օգտագործվել եւ այլն եւ այլն։ Չկա ուղղափառ Վրաստան։ Վրաստանը եթե կարող էր, թող իր հարցերը լուծեր Աբխազիայի հետ կամ Օսիայի հետ, չեմ հասկանում, ով է իրանց, այսինքն այս ամեն ինչի հեղինակը ՆԱՏՕ-ն է տալիս այդ կոչնակները եւ իրանք հայտարարություններ են անում։ Ադրբեջանի համար դժվար կլինի վեր կենալ ու ասել ինչու են Արցախում ռուսերենը դարձնում պաշտոնական լեզու։ Փոխարենը անում է Թուրքիան։ Պասեր են տալիս իրար։ Պասեր է ստանում Կոկոլիկը, Կոկոլիկի աղքիկը, յախքիկը, Մարիան Կարապետյան, այն մնացած սորոսական անասուն եթիմները։ Հասկանում եք, մենք ենք հողեր կորցնողը։ Եթե ասես համընդհանուր, համաչափ տանդեմ է ստեղծվում այս երեք պետությունների կողմից, ինչ համերաշխության ու չեզոքության գոտի ստեղծել Հանձին Անդրկովկասի, ապա այդ դեպքում նշանակում է, որ պետք է լինեն ավելի խորը եւ համապարփակ բանակցություններ այնպես, որ հանկարծ չլինեն զոհեր, չէ՞, չլինեն դեպի պատերազմ տանող երևույթներ, եթե կա պատերազմ չլինեն դրսից ներազդող միջոցներ, որոնք յուղ են լցնում այդ պատերազմական գործողությունների վրա, փոխարենը այդ կրակը մարեն։ Բայց չէ, ստացվում է Հայաստանը պետք է անընդհատ կորուստներ կրի, մյուս երկուսը ինքնահաստատվեն, ու մենք դառնանք այդպես կամած թրքալեզու ինչ որ մի այդպես վիլայետ, մի հատ ուրիշ բան ենք մենք դառնում։ Որը հետաքրքրորեն համընկնում է ռուսական այն բաշնյայի հետ, բաշնյայի շահերի հետ, որոնք գտնում են դեպի բրիտանա-թուրքական տանդեմը իրենց գործողությունները, նաև բարենպաստ Ռուսաստանի իբրև թե ապագա հեռանկարի համար, որոնք առաջ են տանում եվրազիանիզմի գաղափարախոսությունը, շատ այսպես perverse կարգավիճակով, շատ տարօրինակ հետաքրքիր ձև է, որովհետև չգիտես ինչու եվրազիանիզմը վերածվում է պանթուրանիզմի ծպտյան գործիքի։ Եթե Ռուսաստանից լսում եք այդ կառույցներից, որ միշտ եք լսում, հետո օգտագործում եք, մի հատ լավ խորացեք սրա վրա։ Շատ լավ խորացեք այս երևույթի վրա։ Որովհետև Ռուսաստանը որպես կայսրություն, որպես մեծ պետություն, ինքը ստեղծվել է, որովհետև իրեն փոխանցել է այդ խաչը, բրեմիա, բյուզանդական կայսրությունը։ Եվ որ Ռուսաստանի ղեկավարությունը հեռու է գնում այդ ակունքներից, ինքը միշտ տանուլ է տալիս։ Երբ որ ինքը հրաժարվում է իր ուղղափառ ակունքներից, ինքը շատ մեծ տանուլ է տալիս։ Եվ հիմա կա հստակ այդ մեծ վտանգը։ Եվրազիանիզմի ուսմունքը վերաշրջանառման մեջ նետվեց, ինքը 20-ականներին էր այդպես ստեղծվել, մի ուրիշ բաներ իրենց ներկայացնում, հիմա ուրիշ բան է դարձել։ Սկզբում Դուգինի միջոցով բացվեց այդ Օվերտոնի պատուհանը, մի Դուգին են ժամանակ, որը տենց պրավասլավիայի ջատագով էր ու չգիտեմ ինչ էր, ընդեղ կայսերական նկրտումներով, չգիտեմ ինչերով։ Այդ գաղափարը ինքը տենց գրքերի միջոցով, լեկցիաների միջոցով, պաշտոններ էլ ստացավ եւ այլն եւ այլն։ Իրեն հնարավորություն տվեցին Պուտինը եւ Նազարբաևը միասին, որպեսզի նա այդ ալիքը, այդ գաղափարախոսությունը ստեղծի, որպես բազմաբևեռ աշխարհի կոնցեպտ։ Ոչ թե լինի միաբևեռ, որը ճիշտ է, հա, չպետք է լինի միաբևեռ աշխարհ, այսինքն այն ինչ որ Pax Americana-ն կոչում է The American Century, 21-րդ դարը, այլ պետք է լինի ըստ տրադիցիաների ընդհանրություն ունեցող ազգերի,
ամբողջական ազդեցության տարածաշրջաններ։ Եվ կա ներկայումս այդ գլոբալ տենդենսը, որ մենք ունենում ենք տարածաշրջանային, այսպես կոչված powerhouse, չգիտեմ հայերեն ինչպես թարգմանեմ, ասենք երբ որ Հնդկաստանը փորձում է իր գլոբալ խնդիրներում ԱՄՆ-ի կամ Ռուսաստանի Դաշնության հետ այս կամ այն հարցերը լուծելիս ռեգիոնալ համակարգեր ստեղծել, հիմնականում իր նպատակը Պակիստանին սաստելն է, Պակիստանի հետ մրցակցությունն է, համագործակցելով ինչ-ինչ էլեմենտներով, անգամ Չինաստանի հետ, Ինդոնեզիայի հետ, հիմնականում Ավստրալիայի հետ, հա, այդպես գտնել այդ ընդհանրությունները եւ ստեղծել այդ գոտիները։ Բայց մեր հետ խորհրդային տարածքում, ինչպես խորհրդային տարիների ընթացքում Черномырдի ասեց, хотели как лучше, но получается как всегда։ Որովհետև Նազարբաևը վերցնում է այս գաղափարախոսությունը, հետո սկսում են այդ թուրքական ցակման ազգերի քաղաքակրթական որպես հատկանիշների արդարացում ներկայացնել Լև Գումիլովի աշխատությունները, որոնք դասական պատմագիտությունը չի ընդունում որպես ճիշտ մեթոդաբանությամբ կատարված հետազոտություններ։ Բայց գտնում եմ, որ որպես որոշ չափով գեղարվեստական, որոշ չափով այսպես ինչ որ հետաքրքիր, որտեղ հսկայական աշխատանք ինքը կատարել է, բայց ինքը դասական պատմագիտության մեթոդաբանությամբ չի զբաղվել, իրեն չի հետաքրքրել, ինքը մի հատ ուրիշ մեթոդ է ստեղծել եւ այդ մեթոդը անդադ ենթարկվում է քննադատությունների մինչ օրս իր կոնցեպտը նա է եղել, որ այդ թուրք ցակման ազգերը կամ թուրքախազարական այդ էթնոսները, խմբերը, իրենք ոչ թե քոչվորներ են եղել, ում բերել է քաղաքակրթական արժեք այդ ուղղափառ ռուսական կայսրությունը, այլ իրենք ունեցել են քաղաքակրթական արժեքներ եւ եղել է այսպես կոչված հավասար հատկություններով, հավասար որակումներով երկու քաղաքակրթությունների այսպես կոչված fusion, այսինքն հավասարություն է դրվում այդ ասիական եւ եվրոպական Ռուսաստանների միջև։ Այդ հավասարության նշանն է դրվում։ Նազարբաևը իր նոր ստեղծած մայրաքաղաքում ստեղծում է մի նոր եվրազիական մեծ համալսարան, համալսարանի առջև դնում է Գումիլովի մեծ արձանը, ու այս գաղափարախոսությունը օգտագործվում է շատ ծածուկ ձևով, հարգելի Ռուսաստանից լսողներ, որպեսի ձեր ծոցում տաքացնեք մի շատ հետաքրքիր պանթուրանական օծ, որը ամբողջապես համընկնում է բրիտանական հատուկ ծառայությունների այն ծրագրի հետ, ըստ որի նրանք ցանկանում են ծնկի բերել ձեր սիրուն կայսրությունը կամ կայսրության հավակնություններ ներկայացնող տերությունը, ինչպես նաև Չինաստանը։ Եվ ըստ այդմ իրենց ամբողջ ստավկան դրված է Թուրքիայի վրա, ոչ թե Էրդողանի որպես անձ, այլ Թուրքիայի։ Եվ իրենք եւ Ամերիկան համակարգված ձևով, ինչպես նաև Գերմանիան, որոշ չափով իրենց ներդրումը կատարել են Թուրքիայի համաժամանակյան մի քանի էլիտաների վրա աշխատելով, որոնց վերլուծելիս ձեզ թվում է, որ իբրև թե այդ էլիտաների միջև կա բախում եւ նրանք տանդեմ չունեն։ Իրականում ձեր անգլո-ամերիկյան կոլեգաները կասեին I don't think so, եւ այդ I don't think so-ի մասին արժի խորը կերպով մտածել, որովհետեւ այն ինչ որ դուք անվանում եք եվրազիանիզմ, որի վրա հիմնավորում եք հետաքրքիր հայտարարություններ, որոնք հնչում են Շոյգուի բերանից, հնչում են երբեմն Լավրովի բերանից, հնչում են ձեր լակատրների տարբեր խոսնակների բերաններից, այդ политика равнодальности, հա? Որ իբրև թե դուք այդ բալանսն եք ուզում պահեք Եվրոպա եւ Ասիա։ Դա իրականում այնքան էլ այդպես չէ, որովհետեւ դուք այլևս աշխարհիկ կոնցեպտների հետ կապ չունեք ու դուք ինչքան էլ իգիլը արգելեք, այսինքն այդ ռադիկալ գործողությունները, ռադիկալ գաղափարախոսությունը ինքը տարածվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Այդ ռադիկալ գաղափարախոսությունը, եթե կերել է քրիստոնյա Հայաստանի եւ քրիստոնյա Վրաստանի բնակչության ուղեղները, ձերը կուտի եւ կուտի։ Եվ այս տեսանկյունից է, որ Ռուսաստանահայ էլիտան պետք է հասկանա, որ տեսական եւ գաղափարաբանական հստակ հենքի տեսլական պետք է ներկայացնեն Կրեմլին։ Այն ինչ բխում է Հայաստանի շահերից, չի ենթադրում եվրազիանիզմի նման վերծանում։ Ենթադրում է հստակ արժեհամակարգերի միաձուլված
գործոն, որը ենթադրում է հենց ուղղափառության կամ արևելյան քրիստոնեության հենքի հիման վրա աշխատանք, որի մասին նաև հնչում են դավանաբանական առումով թե քրիստոնեական այլ կաթոլիկ ուղղվածության, նաև իսլամում, նույն սուննիզմում, նույն շիիզմում որոշակի մարգարեություններ, այդ մարգարեությունից եթե հեռանում է Ռուսաստանը, ուրեմն շատ դժվար է լինելու նաև Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ հիմա շատ հետաքրքիր է, որ Թուրքիան իր գործընկեր պետության հետ չի իրականացնում, իր գործընկերոջ հետ աշխատելիս, ինքը չի կատարում այդ политика равнодальности, հավասարահեռության, չգիտեմ, եթե ճիշտ եմ թարգմանում, սիրախաղ չի, քնար ջան, իրենք ինտերեսների խաղ են խաղում, ինտերեսների խաղը, սիրախաղ չի, իրանք իրար ատում են, այնտեղ սեր աբսոլյուտնը չկա, այնտեղ կան շատ բավականին դաժան շահի կոնցեպտներ, պիրամիդաներ, որոնք չես կարող խալխլես մի անգամից, եւ նման պիրամիդայի դեմ պետք է մեկ ուրիշ պիրամիդա կառուցել, ու այդ մեկ ուրիշ պիրամիդայի ջատագովներ, կողմնակիցներ շատ են Ռուսաստանի Դաշնությունում, շատ են, եւ մենք պետք է իրենց գտնենք թե ակադեմիական շրջանակներում, թե մշակութային, թե դիվանագիտական, թե պատմաբանական, թե ուժային։ Այսօր ինձ նյութ են ուղարկել Ֆուրսովի հետ ինչ-որ ինտերվյու է, հերթական, պրոթուրքական ու չգիտեմ ինչ։ Ես վաղուց եմ խոսել այդ Ձենտևայի մասին, անդրադարձել եմ, որ ինչ-որ ժամանակ իրենք այդ պրո-պուտինյան գիծն էին տանում, երբ որ հստակ էր այդ 2008-ից հետո Մյունխենյան ճառից հետո ընդհուպ մինչև ուկրաինական դեպքերը, հետո երբ որ սկսվեցին փակվել Ռուսաստանի Դաշնությունում տարբեր արևմտյան ֆոնդերի կառույցներ եւ ՀԿ-ներ եւ այլն, դրանից հետո չէր կարողանում արևմտյան ուժը, այդ բրիտանա-թուրքական տանդեմը չէր կարողանում այնտեղ ներս գործել այդ ՀԿ-ների եւ այլ ֆոնդերի միջոցով։ Եվ չես կարող միայն հիմնավորես ամբողջ քո քաղաքականությունը կամ այդ ամբողջ քաղաքականությունը չես կարող ուղղորդել միայն Նավալնու հենքի վրա դնելով։ Okay, Նավալնին կարող ես այսպես առաջին դեմք ներկայացնել, բայց այնտեղ մի ամբողջ ցանցային համակարգ է պետք։ Եվ շատ հետաքրքիր ֆյուժն են իրեն կատարել, երբ որ լիբերալ մտածելակերպ ունեցող այդ ուղղվածությունների Ռուսաստանում, որոնց հիմնական ուղղորդողը Խադարկովսկին է, բերել իրենց կցել են այդ ծայրահեղ ձախակողմյաններին։ Հետաքրքրորեն նրանք, ովքեր բառի իմաստով ցանկանում են ԽՍՀՄ հետ բերել, եւ դա է իրենց տարաձայնությունը Պուտինի հետ, եւ որ Պուտինը ասեց ԽՍՀՄ հետ բերել ցանկացողը ինքը անխելք է, հա, իսկ իրենք ցանկանում են կոնկրետ ԽՍՀՄ-ի ֆորմատով հետ բերել, կոնկրետ մարքսիզմը վերականգնել, այսինքն Ֆուրսովի ամեն ինչը որ լսում եք այնտեղ շատ հետաքրքիր բաներ է պատմում, բայց ինքը կախված է մարքսիզմի համապատասխան տեղերից ու շատ-շատ է պաշտում ու սիրում, որովհետեւ ինքը մենակ այդ գիտի մնացած գաղափարաբանական պրիզմաներով իր ուղղվածությունը ներկայացնող պլանկտոնը չի կարող մրցել արևմտյան տարբեր ազդեցիկ ուժերի հետ թե Ռուսաստանի ներսում եւ թե Ռուսաստանից դուրս։ Դրա համար իրենք գտնում են, որ այսպես կոչած գործյան հանգույցը թրով կտրել, ինչպես բոլշևիկների դեպքում էր եղել, եւ հետ բերել այդ մարքսիստական գաղափարախոսությամբ գործող մի հսկայական ԽՍՀՄ։ Ու դա այն կետն է, որտեղ ես հասնում եմ Ֆուրսովին, ասում եմ բայ-բայ ու գնում եմ մարքսիզմի ցենկով, ես քո չկամ։ Այն մնացած բաները, որ էլիտաների մասին պատմում է, բացատրում է այս կոմենկով, շատ ճիշտ է, շատ կարծացած դյադյա է, ինքը մենակ չի, հսկայական կառույց է, ինչպես տեսնում եք։ Ու այդ կառույցը ունի այդ բոլշևիկյան ատյանակները, իրենք ունեն այդ դա հետ բերելու, տենց այդ ինչ որ ԽՍՀՄ որակի է չեկիստական է, իր այդ կոժենի կուրտկեն էլ հագնում խոսում է այս կոմենկով։ Այսինքն ամեն ինչը հետաքրքիր է լսել, բայց կումիրներ բնականաբար չկան։ Այսինքն կա այդ ծայրահեղ, այդ լիբերալների, ծայրահեղ այդ նեոլիբերալ գլոբալիստ ֆաշիստների, նավալյակների ու սրանց միջև ֆյուժն կա, ինչքան էլ ինքը տարօրինակ է թվում։ Նույն ձևով մեր մոտ սորոսականները եւ սորոսի ծռերը վերցնում են աջ ու ձախ բևեռներ ու խաղացնում են նույն ուժերը։ Ու պետք է դա շատ հստակ հասկանալ։
Եվ գնալ իսկապես Ռուսաստանի պետականության ստեղծման, եթե հատկապես իրենք այդպես կայսերական նկրտումները ներկայացնում այս կոմենքում, դա հնարավոր է եղել, во-первых, տարբեր էթնոսները, խմբերը, լեզվախմբերը, կրոնախմբերը համակարգել մեկ ֆեդերացիայի մեջ, որովհետև պետական կառավարման համակարգի ակունքներում կանգնած է եղել հանդուրժողականության եզակի հիմունքների վրա ստեղծված բյուզանդական կայսրության արժեհամակարգը, որն իր հերթին դա ժառանգել էր հին հունական, հենց այդ Արիստոտելյան, Ալեքսանդր Մակեդոնացու միջոցով ստեղծված այդ հելինիզմի բազմաբնույթ, բազմամշակույթ, այսինքն գլոբալիզմի առաջին պրոյեկտներ այդ արժեքների հիման վրա։ Այսինքն մարդիկ կապվեն ինչ որ արժեհամակարգի շուրջ, բավը որ այդ ազգերը, այդ էթնոսները, այդ խմբերը ունենան այնպիսի որակի, այնպիսի բարձր որակի մշակույթ, ասենք հայերի, հույների, պարսիկների դեպքում դա բազմաստվածությունն էր, որոշակի ուրույն բնիկներին հատուկ կենցաղ, այսինքն ոչ քոչվորային կյանքով ապրելը, որոշակի նորմերի, կրոնական, եւ օրենքների ներկայությունը, որով իրենք համակարգում էին իրենց հասարակության ներսում կապերը, հարաբերությունները, չգիտեմ, մենք այնտեղ 11-րդ դարում արդեն բյուզանդական պերիոդն է, բայց դատաստանագրքեր եւ այլն։ Այսինքն այդ արժեքները կրող ազգերը կարող են ապրել միասին, ամբողջովին այսպես համակարգել եւ բերել եւ այն ազգերը, որոնք չունեն այդ արժե համակարգեր, նման դեպքում պետք է աճեն, այնպեսի պայմաններ ստեղծես, որ աճեն։ Ու այդտեղ էլ մի տեսակ իրենց սխալներ, որովհետեւ աճացնում են, ու դա Սելջուկա, ու չգիտեմ ինչ է այդ ասպատակությունները չկարողացան ցանցել։ Ու բյուզանդական կայսրության սխալը դա հանցավոր ինքնավստահությունն էր, որը մի տեսակ փոխանցվում է ու սկսում է ի հայտ գալ Ռուսաստանի որոշակի էլիտար շրջանակներից։ Հայաստանին այսպես թողնել նշանակում է նաև ինքնասպանություն իրենց համար, իրանք կարող է դեռ դա չեն հասկանում, բայց դա լինելու է, եւ դա միաժամանակ չի նշանակում, որ տվյալ դեպքում պետք է դառնալ ռուսաֆոբ եւ ամբողջովին նվիրվել արևմուտքի, որտեղ հես արևմուտքը կգա, մեզ կփրկի։ Արևմուտքը ի տարբերություն այս ուղղափառ, այս հետաքրքիր հին բյուզանդական կոնցեպտի, ինքը հետաքրքրված չի դες փրկելով, ինքը հետաքրքրված է իրան փրկելով։ Չէ, այդ մի գրեկելի Բյուզանդիայի մեծագույն սխալը Հայաստանին մաշելներ, բան, մի քիչ ավելի խրթին է դա, քան այդպես։ Ուրիշ են եղել այդ ժամանակի պայմանները, ուրիշ է եղել այդ մեր հետաքրքիր այդ ֆյուժնը, շատ ուրիշ է եղել։ Այդպես էլ իրանք են ասում են դուք եք մեզ մաշացրել, սերբերը ասում են դուք եք մեզ մաշացրել, այս բոլորին մաշացրել է թուրքը, ու թուրքը հիմա էլ է շարունակում մաշացնել։ Հենց հարցը նա է, ես ինչ եմ Գումիլովի մասին խոսում ու ինչ եմ խոսում, որ կա քաղաքակրթություն, քաղաքակրթական արժեք ներկայացնող, օքեյ, վստահ եղեք, Լուսինե ջան, ես վստահ չեմ դրանում, որտեղ այն ինչ որ ես Հունաստանում եմ ուսումնասիրել, այլ բաներ են ցույց տալիս, ու ես այդպես կատեգորիկ չեմ վերաբերում այդ խնդիրներին, որտեղ դրանց իրական հետևանքները մենք հիմա տեսնում ենք։ Մենք միայն Հայաստանի տեսանկյունից նայել Բյուզանդիային չի կարելի, մի տեսակ հարմար չի, ճիշտ չի։ Եվ հիմա այդ մշակույթը, ես ասեմ Լուսինե ջան, ինձ թվում է, եթե Տիգրան թագավորից հետո հայոց թագավորները եւ հայոց զնայցի, ազնվականությունը անեն ինչ որ Բյուզանդիայի ժամանակ կատարվել, երևի մենք կլինեինք այդ կենտրոնը ուժային, տարածաշրջանային։ Մեր թուլությունները մենք շատ ենք սիրում բարթել ուրիշների վրա։ Նույնիսկ բյուզանդական շրջանում հայոց պատմագիտության, հայոց ազնվականության տեսանկյունից իրենց ձեռքի տակ եղել է բավականաչափ ինֆորմացիա եւ այլն, Լուսինե ջան, լավ էլի առաջին անգամ մեծագույն ներխուժ, օքեյ, մենք մեր զնայցը կատարել է նույն սխալները այն ժամանակ էլ 7-րդ դարում էլ ոնց որ կատարում է հիմա, ես դա եմ ուզում ասել, իմ համար ոչ բյուզանդացին աստված, ոչ ռուսը, ոչ մյուսը, իմ համար մեր ինքնագնահատականը եւ մեր ընդունակությունների միաբանվածությունը, մենք չունենք միաբանվածություն, մենք այսօր էլ չունենք միաբանվածություն, իմ համար դա է պրոբլեմը, Իմ համար դա է պրոբլեմը, հայ ազնվականներն են իրանց այդպես պայել, հենց հիմա հայոց բանակը թուլանում է, ով է դա թուլացնում, Ռուսաստանն է թուլացնում, Թուրքն է թուլացնում, ով է թուլացնում հայկական բանակը, Նիկոլը, գեներալիտետը, Օնիկ Գասպարյանը այս եթիմներին չձերբակալելով,
Ով է թույլատնում հայկական բանակը։ Ու հետո երբ որ աղետը գա, մենք ասելու ենք ռուսը եկավ բանակը թույլատրեց, թուրքը եկավ բանակը թույլատրեց։ Ոչ։ Հայը ներսից եթե իր տունը չի քանդում, ոչ ոք չի համարձակվում հայի տանը կպնի։ Եվ չկան սեր եւ ատելություն տարածաշրջանի երկրների հանդեպ։ Կա ճիշտ բազմավեկտոր քաղաքականություն, որը ճիշտ էր վարում նախորդ իշխանությունը։ Ով ինչ ուզում է ասի, ով որտեղ ուզում է խփնվի։ Ռուսամետները, որ այսօր ինչ որ շարժում է ստեղծել, ընկել են քուչեքը, ուզում են Հայաստանը մտնի Ռուսաստանի համապատասխան տեղը։ Արևմտամետները, որ Հայաստանը մտնի արևմուտքի համապատասխան տեղը, չի կարելի մի քանի աթոռների վրա նստել, դա աթոռ չի։ Դա կոչվում է ռազմավարություն։ Դա կոչվում է Հայաստանակենտրոն մտածելակերպ։ Եթե այսօր Ռուսաստանը մյուսը ասում են, ես առաջնորդվում եմ իմ շահերով, ես շահ չունեմ, ես ձերներս ծալը մտնեմ արևմուտքի կամ Ռուսաստանի այդ մութ տեղերը ու սպասեմ, որ այդ մյուս դյադյան գնալու եմ շահը ներկայացնի, խի։ Վայ ես փոքր եմ, վայ ես չեմ կարա, վայ ես դարում ես էր, այն դարում են էր, այս դարում են էր, այս դարում են էր։ Այսօր ինչի ընդդիմություն է, այդքան մարդիկ ոգևորված ուզում են մասնակցեն, անեն այս կոմենկով, թող մի օր ասեն, մարդիկ գոռացին օրը եւ ժամը ասեք։ Որոնն են գնում, եթե մի առանձնատուն հրաժարականը պահանջենք։ Դուք պատկերացնում եք Թուրքիան լինի, կամ Հունաստանը լինի, կամ Իսրայելը լինի, կամ Իրանը լինի, այսենց իրանց տղեկի գլուխը կերած։ Իրանց եկեղեցու մաման են բանից արած, իրանց դպրոցի մաման են բանից արած, իրանց չբուժող AstraZeneca է Հայաստան բերում։ Այտենց մի հատ վարչապետի, այս ազգերը չգնային հենց հիմա առանձնատունը չփակեն, չասեն հենց հիմա հրաժարականը տալիս ես մտնում ես տրիբունալ։ Որ մի ազգն է, այսենց գնում 5 ամիս, ման գալիս վակրուկ դա օկլը, որ մեկն է անում։ Ու բոլոր ազգերի մեջ կան, Ծառուկյանն էլ կա, Վանեցյանն էլ կա, ամեն ինչ էլ կա, ամեն ինչ կա։ Հա, դուք էտալոններ եք ձեր որակի մեջ, էտալոններ եք, ով որ իրանց կուսակցություններից է, ին վրա մի նեղացեք ու չգիտեմ ինչ մի արեք, ես վերելուծաբան եմ։ Նայում եմ ինչ են անում, ասում եմ, ինչ որ տեսնում եմ, դուք ուրիշ բան եք տեսնում, ապրեք դուք։ Բայց ձեր ասած ուրիշ բանից լինում են ուրիշ արդյունքներ, այդ արդյունքը չկա։ Այսօր կանգնում ասում են, մենք ունենք արդյունք, դուք չունեք արդյունք։ Արդյունքը նա կլիներ, որ եթե Միթուլեն ընդեղ չեր լինի։ Ու երբ որ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարություն զանգում է Շոյգուն, պատասխանողը տուալետ վազող վաղոն չեր լինի։ Այլ այն Խաչատուրովը ում այդ վախում է Մոսկվան, չգիտեմ ոնց խոսա։ Ու Բաքուն է վախենում, ու այն մյուսն է վախենում։ Մենք ենք անում այս սխալները, որոնց հետևանքով ինքնահաստատվում է թուրքը, մեր ամեն սխալի վրա 10 կետանոց ինքնահաստատում է իրականացնում թուրքը իրեն համար։ Լուսինե ջան, մենք միշտ դուր ենք եղել, բայց ամբողջ սորոսական կառույցների քարոզչությունը, ամբողջ 2018-ի զառազան, որտեղ թե արևմտամետներն էին, թե ծայրահեղ ռուսամետները իրար հետ միացած Սերժ էին մերժում, իրար հետ միացած մեկը մեղադրում էր, որ նա սլիշկում արևմտամետ է, այն մյուս կողմը մեղադրում նա սլիշկում ռուսամետ է, ինչը նշանակում է, որ նա Հայաստանակենտրոն էր անում իր քաղաքականությունը։ Ու այդ դեպքում, եթե դու ընդդիմություն ես, դու ուրիշ ձև պետք է համակարգես քո քայլերը։ Դու ներքին այդ խնդիրները, հիմնախնդիրները, որ բարձրացնում ես, այնպես պետք է դրանց մոտենաս, որ այդ դրսի, որ ոչ մեկ վերելակ չմտնի, ու քո Սանկտ Պետերբուրգի, Ժնևի ու Վիեննայի պայմանավորվածությունները զիբիլի vedro չգցի։ Որ դու չնստես Ալիևի կողքը չայ խմես, բուլկի ուտես, չգիտեմ ոնց Դուշանբեում, անունը դնես, որ ես իր հետ Իրանից ծանոթանում եմ բանակցության պատմությանը, որ դու քո ԱԾՊ-ին չուղարկես Դուբայ, որ ինքը ծրար ստանա, առաջարկ ստանա։ Շքամ է Ղարաբաղը, շքամ է Հայաստանը։ Ու դա իրական է, որովհետև այդ նույն ժամանակ առաջարկը կատարվել պաղեստինցիներին։ Այն ոչ մի բան չունեցող է, ոչ մի բան չունեցող պաղեստինցիներին, ոչ պետություն ունեն, ոչ հիմն ունեն, իրենց դրոշը ոչ մի տեղ չկա, ոչ անուն ունեն։ Առավոտից իրիկուն դուս է գալի Իսրայել, ասում է տենց ազգ չի եղել պաղեստինցի, սրանք մեր հորեղբոր տղեկներ են, վсё, չկան։ Չի եղել սենց բան։ Պաղեստինցիներին առաջարկել են 50 միլիարդ։ Ու Դուբայում չէ, մի հոգի ածը չէ, պետք չեն բերել է, որ համոզեն, մի հոգի Պաղեստինից չի եկել, մի հոգի չի եկել իրանց հետ հանդիպման, то есть որ գնացել էր հանդիպման, չգիտեր ինչի համար է գնացել հանդիպման, լուրջ գնացել նորա իմացել, որտես տրար են տվել, really,
Պաղեստինցիներին 50 միլիարդ դոլար առաջարկելից Բահրեյնում մի ամբողջ ֆորում էին կազմակերպել։ Եվ ամբողջ Պարսից ծոցի արաբական երկրների մեծագույն անունները դիվանագիտական բիզնես էլիտան բերը դրել են այնտեղ, Չինաստանի, Ռուսաստանի դեսպաններն էլ Բահրեյնում դիտորդի դերում գնացել նայել էին, որ պետք է այս բոլորով միահամուռ ուժերով առաջարկեն պաղեստինցիներին նույն ճանապարհաքարտեզը ոնց որ Արցախի համար, նույնը։ Հրաժարվում եք 1996 թվականի Օսլոյի միաժամանակյա երկու պետության անկախության փոխադարձ ճանաչման բանաձևից, երկուսը տալ։ В общем, հրաժարվում է, մենք պետք է հրաժարվենք Արցախի հանրապետության անկախության ճանաչման պահանջից ու ըստ այդմ այդ անասուն ետին Թուրքիայի կողմից ճանապարհները փակելու այդ, в общем, այդ սա պետք է փոզմիշելներ։ Հրաժարվում եք դրանից։ Գալիս է գումարի առաջին տրանշը գալիս է, օքեյ, առաջին պատոկն է գալիս այս գումարի, այս 50 միլիարդի։ Ամենաձյաձերը տարածաշրջանի, ոչ թե ինչ Ծառուկյան գրզո, դուք փոքր եք, արա, փոքր եք, արաբների հետ վաբշե չեք կարա, ոտքցեք, այդքան գեղցի եք, արա, եթիմների չափ։ Այն որ տենակիչ մասշտաբի են նրանց գործերը, սրանք վաբշե մկանցակի չափ չկաք դուք։ Ես իմ սարքել եմ, բա մենք ժողովրդի կողքին կայնացենք, շշով ջուր ենք բերե բան, Անապատի նավթի վիշկեկով հաշվի, ամեն մի հայ քաղաքացու վրա, որ ասիր ամեն մեկը վարչապետ, մատ նավթի վիշկա մեծնց, մատ անապատի մեջտեղ, պետք է լարժ տղա ես բասնց, արեք դերը։ Առաջին տրեշը ստանում եք, անկախություն չեք ուզում, okay? Են ինչ որ, բերել վերաբնակեցրել են իսրայելցիները, այն իսրայելցիները, որ մեզ ասում են Արցախը ձեզ պետք չի, այն 7 շրջանները ձեզ պետք չեն, իրանք 7 չէ, 17 մի 2 զրոտ կողքից ավելացած, այդքան գյուղեր ու քաղաքներ են բացել 67 թվականի պատերազմից հետո կանաչ գոտուց անդին պաղեստինյան տարածքներում, բնաջնջակ մտել ապրել են, այսպես սունկեքով գալիս են, բուլդոզերով այսպես քշում են տբաների, այգիները սաղ վերացնում են, հողատարածքներ, անասնապահական, այնտեղ չգիտեմ գյուղատնտեսական սաղ են բանից են անում, մի քանի հոգի էլ այնտեղ էժան ձեթով ծախվողներ չկան, կստացի հայտ Չոբանյան, պատրաստվի, թուրքի բուլդոզերներին պատրաստվի, այսքան կտցրած ես դու արա։ Բերում են, իրանք մտնում ապրում են, այդ սաղ ապորինի է։ Այդ սաղ տարածքները ապորինի է, վրոդիբի։ Ասում են ճանաչում եք Իսրայելի սուվերենությունը այդ տարածքների նկատմամբ։ Իսրայելի սլաբո գարասեր Արցախի սաղ հարավը, տազիկներ, ճանաչում եք Հայաստանի սուվերեն գոտի։ Ասենք ոնց է ինքը Գոլանի բարձունքները գնում վերցնում։ Այտենց է ես իմ ջրականում վարանդան եմ ուզում ախպեր ջան, ինչի քոնը ավելի գյոզել քան իմը, էշի այվան։ Այտենց չէ։ Սուվերենությունը ճանաչում եք, բայց դուք դեռ որպես Պաղեստին սուվերենություն չեք ունենում, ձեր պետությունը ոչ մի չի ճանաչում։ Հետո թողում եք որ հրեաները մտնեն ձեր հետ արև տուր անեն, դուք գնաք Իսրայել արև տուր անեք, ոչ մի բան չլինի։ Իսկ որպեսի դա իրականանա, որպեսի իրար ձեթ ու օճառ չգիտեմ ինչ ծախեք։ Դրա համար Պաղեստինը չպետք է բանակ ունենա։ Չպետք է անվտանգության ծառայություն ունենա։ Այդ սաղ թողեք Իսրայելի ձեռը։ Իսրայելի բանակը կապահովի ձեր պաղեստինցիների անվտանգությունը։ Ձեր զինյալներ պետք չեն։ Ամաս, ոչ մեկ պետք չի, ձեզ զենք պետք չի, ընձի բմբուլ պետք չի, ոչ մի բան պետք չի։ Ու տենց, եւ որ 4 տարի այդ կապրեք, կտեսնեք ոնց է գնում, այդ 50 միլիարդից 15 միլիարդը կներդրվի ձեր երկրի ներսում, ինչ որ ինֆրաստրուկտուրան, ճանապարհները, պոյզի գծերը, չգիտեմ ինչերը, սաղ կզարգանան, հա? Այն մնացածը կներդրվի, որ հարակից երկրների հետ դուք ունենաք ենթակառուցվածքային էլի ճանապարհներ, Էսիանիան, Եգիպտոս, Հորդանան, ծապ ծրնգոց, մեջ զնգոց, սենց։ Գումարած գազայի հատվածներ միջերկրականում լիքը գազի հանքեր ունի։ 50 միլիարդ։ Ամբողջ Պաղեստինը դուրս եկավ ցույցի, ասեցին մեր անկախությունը եւ մեր ինքնությունը վաճառքի ենթակա չէ։ Ոչինչ չունեցող պաղեստինցի, ոչ մի բան չունեն։ Ոչ մի բան չունեն։ Okay? Հայաստանը գնացին այտենց։ Այն միացը պետը գնաց Դուբայից օֆեր բերեց, այն միացը պետը եկավ այդ սաղ բանակցությունները տարավ, այն միացը պետը եկավ, չգիտեմ էս արեց, Շուշին թալանեց։ Այն միացը պետը եկավ նոյեմբերի 9-ից հետո ստորագրված հայտարարություններ իրականացրեց։ Այս միացը պետը եկել է ժողովուրդ ջան։ Որ հաջորդ этаպը, հաջորդ սեսիան եք հանձնելու, Սյունիք եք հանձնելու։ Ու կանգնել
Եկել եք լսում եք ու ամբողջ Facebook-ով մեկ գրում եք, որ սա ասել է բուհերի շեքերը վաճառի, ինչ որ միտեղ ակադեմ գարադոկ ստեղծի, ինչ որ մի հատ գյուղ չոլի մեջտեղ, ու այդ գեղը մի հատ հասկացող մարդ չկա, վերցնի չստիկը խփի այդ անասունի գլխին։ Ծախում են, փողը առնեն, որ հետո թուրքը գա ինչ ուզի անի, ինքը արդեն փողը ստացել դուս է եկել։ Մի հատ հարցրեք Արցախի Արայք Հարությունյանին, պատերազմից առաջ ինքը ինչ է ծախել թուրքերին։ Ինքն ու իր ընկերները ինչ են ծախել թուրքերին, որտեղ են տեղակայված եղել այդ ծախված բաները։ Եվ ինչ է արել այդ փողը ինքը, որտեղ է այդ փողը։ Ծախում է մնացածը, սա Օվերտոնի պատուհանները բացել է սիրում, սաղիտ ասում է, следующая станция թուրքական վիլայետ ախպեր։ Դուք ինձ ասում եք, այսօր հավաքվել ենք, որ ձեզ պատմենք վաղը ինչ ենք անելու, վաղն է երբ որ կգաք թազուց կպատմենք, այն մյուս օրը ինչ ենք անելու, այն օրը կգաք կպատմենք, այս ինչը ինչ ենք անելու։ Ու դուք ուզում եք, որ մենք լրջորվենք ձեր մասին բարեր գրելուց մեր Facebook-ներում, շաքար շոկոլադից շարենք։ Չլար կոշտ բարերը սա, պետք է ասենք, այո, ամենից միաբանվենք, ամենից դա պապի դա բո։ Իզնից շատ ասած չկա ամենից միաբանվենք, արա 3 տարի գոռում եմ մենակ միասնականության մեջ է այդ լուծումը։ Բայց դուք միասնական եք, այդսյունը վապրոս մեռնեմ ձեր ջանին։ Ձեր ընդդիմադիր ջաներ դուք միասնական եք։ Ես պետք է սպասեմ, որ ինչ-որ շոֆեր Վալոդը այս սաղին բացատրածը հասկանա, որ դուք ոչ թե 25 կամ 50,000 մարդ ենաք, այլ 200,000 մարդ, որ եթիմ աննասունին հանելը լիգիտիմ լնի, լուրջ։ То есть գեներալ չկա երկրում, վсё, պրծել են սաղ։ Զենքով տղեկը պրծել են սաղ։ Թուրքը գալիս է հասկանում եք, ձեթով չի գալի, բենզինով չի գալի։ Այդ թուրքից մի ռեյս Արցախ եկել է պատերազմից առաջ։ Եկել է, Արայք Հարությունյանը խոստանում էր նախընտրական, ասում էր պլիաժներ եմ կառուցելու, ձեզ պլիաժներում ապրելու եք։ Չգիտես գեոկաղաքական գծիկը որ կողմից որ բացատրում ես, այնքան ակներև է էլի, որ տանուլ տված այսպես ծնգած է։ Մեջտեղը մի հատ այսպես տարածք է, Վրաստանի տեսանկյունից ես նայում, այդ անասուն տազիկների են ներքևը Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի, տանուլ տված, չկա, անոման զոն, չկա, մարդ չկա, տղամարդ չկա, տունը տղամարդ չկա, դուր լուսամուտ հանած է, հավրված է, կարաս մտնես, եղած չեղած է, հավաքես տանես, բան ասող չկա։ Համալսարանի խոսքն եք տարածում, էլի երեխեքի հետ նկարվում է, հարգելի հայեր ջան, տարբեր գյուղերում բնակվող, տարբեր քաղաքներում բնակվող եւ այլն։ Դուք վաբշե թասիմ նամուս կորցրել եք, որ ես եթիմի դեմը ձեր երեխեքին դնում եք, արա դուք թուրքի ձերի տակ, դուք թողում եք թուրքը կպնի ձեր երեխուն, արա։ Դուք թողում եք թուրքը կպնի ձեր երեխուն, հետո ձեր երեխեն թուրքերեն են խոսալու։ Որ երեխին կպավ 2018-ին հանեց շարեց այդ երեխեքին խոսացին, գնացին կռվեցին ու իրանց սաղին բրախեց, որ զոհվեն։ Որտև իր աննասուն կնիկը եթիմ բունկեր շլուխ են եթիմ անասունը, խոստացել էր 5000 զոհ, որ մենք սաղը զվախենալու ենք։ Այսօր քո երեխուն է կպնում, 11-12 տարեկան երեխեն, 6 տարի հետո ըլնելու է 18 տարեկան այդ երեխեն։ Այդ դրանք սատանի թուլեք են, հասկանում եք, այդ կոկոլ կեկելը ուսաղ դրանց շպանան, սատանի թուլեք են, կաբալայով վերեկները, այդ աստղը գծած սատանի թուլեք են, երեխուտ ուր ես դնում այդ եթիմի ձերի տակարա, գնա 18 տարեկան դարձած մի հատ են դե զոհաբերի, 5 տարի հետո պրծնում է ռուս խաղաղապահների ամբողջ ես ամեն ինչը։ Որ ինչ արա։ Вообще ամոթ չունեք, не то что դավաճանը, ով որ դրան տենա դրա մանման պտի լացացնի։ Խի պտի գա թեման հասնի դառնա Սարդարապատ, որ հայը միաբանվի։ Խի արա, ընդդիմություն, բկը, լկը, ու այնտեղ չգիտեմ հայրենիք, ու չգիտեմ մայրենիք, դեպի 10 պաշկակակ։ Արա խի պտի գա Սարդարապատ դառնա,
որ դուք զենք ու զրահ եք, причем այս ռեյսն է որ հակակ էլի չեք միաբանվում։ Ոնց որ ֆեոդալական մասնատվածության ժամանակաշրջանի պատմություն կարդաս։ Իրանք իշխանիկներ, ամեն մեկ իր վզվոդով, իմ վզվոդը քո վզվոդը չի կռվում միասին կողք կողքի։ Ու չկա բանակ։ Ով է մեղավոր, որ չկա բանակ։ Ռուսն է մեղավոր, թուրքն է մեղավոր, ով է մեղավոր։ Ռուսը սաղ պատերազմի ընթացքում զենքը ամեն ինչ ուղարկում էր, ուզում էր Ղարաբաղ մտնի։ Խիչի մցրեք եկել է Ղարաբաղ զենք։ Ում է պատաճոտի էտ աննասուն կնիկը։ Ում շունն է էտ եթիմ կնիկը։ Ում թուլեն է, ինչ պաշտոն ունի, ինչով է ինքը զբաղված, ում եթիմի շունն է, որ ձեր տունն եք մցնում։ Քանի լիտր թուրքի ձետ ու թուրքի բենզին արժի ամեն երեխու կյանքը։ Ձեր երեխեն, որ էլ սաղ սալամատ է, այն զոհված երեխուց ավելի լավ վերաբերմունքի արժանանալու այս անասունի կողմից։ Ասում եմ մի անգամ սխալվեցի քո պատճառով, մեղքը քոնն է։ Երկրորդ անգամ սխալվեցի քո պատճառով, մեղքը իմն է։ Հիմա արել է Արցախի հետ ամեն ինչը։ Ձեր հետ չի անելու։ Հաջորդը Հայաստանն է։ Ու այս ամբողջ օվերտոնի պատուհանները, այս վրաց արտգործ նախարարը, որ կյանքում դրանց եթիմները մի հատ սենց Ղարաբաղի թե մի կը համարձակվեն այսքան բառ անեն։ Այ այսքան։ Էրդողանի մամուլի միջոցը հայտարարում է Արցախի ողջ ժողովրդին, զինյալ ահաբեկիչներ, ողջ ժողովրդին, այն մնացած հայերին։ Ու ամբողջ արևմտյան օղակներով շեշտում են, նշում են, ռուս խաղապահ այնտեղ չպետք է լինի։ Ու վրաց արտգործնախարարի միջոցով այն օվերտոնի պատուհանն են բացում, Ռուսաստան ջան, չէ, դու ինչքան էլ Ֆրանսիայի հետ ներքևից տակից չերեզ Իրան կամ չգիտեմ ինչ որ բանակցություններ տանես, ԵԱԿ ֆորմատը չենք բերում, որովհետև Բրիտանիայի գենշտաբը որոշել է, որ Ռուսաստանը իրենց կարճաժամկետ պլանային հակառակորդն է, երկարաժամկետը Չինաստանն է։ Ու այսօր օրինակ Ամերիկայի արտգործնախարարության լոբիստական կառույցներից մեկը, դա լսցնողներից էլի, խորհուրդ են տալիս Բլինկենին, որ եկեք հյուսիսային հոսքի վրա աչք փակեք, թողեք թող համագործակցեն Ռուսաստանը, Գերմանիան եւ այլն, որպեսզի Ռուսաստանի, Չինաստանի միջև կապը թուլանա, որտեղ Չինաստանը Իրանի հետ այդ հսկայական 600 միլիարդ դոլարանոց համագործակցության մեծ փաթեթն է ստորագրել, բայց այնտեղ բացի մշակութային տնտեսական խոր փոխհարաբերություններից ենթադրվում է նաև ռազմական, որտեղ Չինաստանը չի կարող կողքից կանգնել նայել, թե մերձավոր արևելքում, ինչպես են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիան եւ Թուրքիան դուրս մղում Չինաստանից։ Ինքը մտնում է մարտի։ Սա շատ կարևոր ձեռքբերում է։ Եկեք Ռուսաստանին փորձենք անջատենք Չինաստանից։ Ռուսաստանը անջատենք Իրանից։ Այս բարդ խաղերը երբ որ գնում են, մենք պետք է հստակ միաբանված ներսում մի անգամից դուրս վռնդենք եթիմ անասունին ազգի սերուցքով, որտեվ դա ազգի սերուցքի պարտականությունն է։ Ժեխը երբ որ դուրս է գալիս, ժեխի ընտրածը Նիկոլն է, փրկության կոմիտե։ Ժեխը երբ որ ոտքի է կանգնում, դուք ժեխի կողքը կանգնած եք, ձեզ ինձ ոմանց այսօր ձև եք տալի, որ յանում տես չի եղել, բայց տենց է եղել։ Ժեխի ընդունակության մաքսիմը կոկոլմը կեկելն է։ Ինքը չի կարողանում տարբերի որն է գործակալ, որը չի գործակալ, ինքը չի կարողանում։ Դուք եք կարողանում։ Ուրեմն դուք պետք է վերցնեք դա ձեր ձեռքը, ու դուք պետք է անեք։ Ու պետք է անեք անհապաղ։ Որովհետև ամեն անգամ Եվ որ սկսում են արդեն խոսալ, Թուրքի հետ քիրվայություն, Թուրքի հետ կապրենք, Թուրքի հետ չգիտեմ, ինչ որ Արցախի ժողովրդին էին։ Ես էլ այն ժամանակ էլի լայվեր էի անում, արցախցիներին խնդրում էի, աղաչում էի, պաղատում էի, էս էի ասում, չի կարելի էս կոմենկով, իրենք ինձ են կասկածանքով, հասկանում եք։ Ես հայ եմ, ինձ կասկածանքով են լսում, Թուրքին 100%-անոց վստահությամբ են ընդունում։ Ես մեռնում եմ դրանից։
Մեռնում եմ ես դրանից։ Հիմա նորից նույն ձևի Հայաստանի հայրին ասում են, իբր թե այս թուրքը քո հետ աշխատելու է ու չգիտեմ ինչ անելու, չգիտեմ ինչ անելու, ու այս յետիման ասունը ուզում է վերընտրվի։ Հաջորդ 5 տարին էլ ինքը լինի։ Ինչեւ այդ երեխեքը մեծանան։ Ու այն մնացածը հանձնի արդեն։ Խոսքը Սյունիքի մասին չի արդեն, Սյունիքը նախ դա ինքը, հիմա է ուզում տա։ Այն մնացած Հայաստանը։ Գյումրիով Երևանով Թուրքին գնա, լորիով գնա Վրացուն, բան չմնա։ Որտեւ այդպես պետքա բսկտվի Ռուսաստանը։ Ու ձեզ չի հետաքրքրում, որ Ռուսաստան բսկտելու համար հային է պետք խփել։ Որտեւ հայի միտքը ռուսաց պետական եւ ռազմական գործում ինքը եւս հանդիսանում է այդ բրիտանա-թուրքական տանդեմի համար, նաեւ իսրայելյան տանդեմի համար սպառնալիք է հանդիսանում։ Բայց իրանք որ ասում են Ղարաբաղը սովետական բանակին տվել այսքան մարշալ, այսքան գեներալ, այսքան հերոս, այդ ինչի համար են ասում։ Այդ հողում այդպես բան է ծնվում, հետո դառնում ռուսական մեծ կայսրություն։ Ում չպետք է ծնվի այդ տեսակը։ Ինչպես անցյալ դարում ոչնչացրեցին ռուս գեներալիտետ էլիտային, հոգևորական էլիտային, չպետք է լինի այդ տեսակը, չպետք է ծնվի, կամ եթե կա, ինքը պետք է որակապես քիչ լինի։ Ու ինքը չպետք է օրակարգ թելադրող լինի։ Սա էլ է այդ իրանց հաշվարկած ռուսական էլիտայի հատվածը, հայ միտքը ռուսական պետականաշինության գործում ինքը առանձին շկոլա է հասկանում եք, ուրիշ ազգ չունի այդ հավակնությունը։ Դա էլ է Ռուսաստանը թուլացնելու ատրիբուտիկա, որը հեռացնում են։ Ու դա անում են այն նախանշյալ եվրազիանիզմի քողի ներքո։ Դա մայրից խանգարում են արցախցի նախագահներ, արցախցի հերոսներ։ Դա մտածելակերպի խնդիրն է։ Ոչ միայն ցակումնաբանականը, այլ մտածելակերպի խնդիրը։ Ռազմավարության արվեստին ԴՆԹ-ի մակարդակով տիրապետելու հանդեպ իրանց սպառնալիքն է, իրանց վտանգն է, իրանք վտանգ են զգում դրա առջև։ Իսկ այն որ խորությամբ են մեզ ուսումնասիրել, այն որ դասկանալն է, այն որ դաժե ԴՆԹ-ի մեջ այսքան տոկոս որ խլամ կա է, դաժե այդ գիտեն ինչից է։ Դրանում դուք մի կասկածեք, որտեղ նրանք պատահական ոչինչ չեն ասում եւ չեն անում։ Կապիտուլյանտը պատահական ոչինչ չի ասում եւ չի անում։ Հանձնելու է ամեն ինչ, հանձնելու է հայկական միտքը, հայկական հոգին եւ ոգին, հայկական կորովը, հայկական հավատքը, հայկական մենտալիտետը։ Ինքը դրա դեմ է չէ կռվում։ Ինքը ասում է նոր հայ եմ ուզում ստեղծեմ, նոր հայը որն է։ Թրքացած հայը, թրիկացածը։ Այդ է ինքը անում, ու ինքը ուզում է վերընտրվի։ Ու երբ որ դուք ասում եք սպասենք հրաժարական տա, որպեսի դե յուրեից, այդ հրաժարականը դարձնենք դե ֆակտո, ձեզ թվում է ինքը, եթե մինչև հիմա հաշվարկել է այդ սաղ ինստրումենտները, որով ինքը ձեզ բերել հասցրել է ստեղ, այդ մի բանը ինքը հաշվարկած չունի, Այրը տերերը այդ մի բանը չեն հաշվարկում, այդ մնացածը, այդ պահից են կողմ։ Ինքը ոնց է, թե դե յուրե եւ թե դե ֆակտո, մնալու այդ ընտրությունները կազմակերպողն անցկացնողը։ Ու թող Ռուսաստանահայ տելեգրամյան ալիքները չկախվեն ընտրական օրենսգրքի հինը լնելու համապատասխան վայրերից։ Դուք դրանից կախված եք 2018-ին, դրանից կախված եք, երբ որ 2016-ին Սորոսի ծռերին աջակցում եք, դուք դրանից կախված եք այդ էլեկտրիկ Երևանի չգիտեմ ինչերին, որտեվ դուք այդ նեոլիբերալ եվրազիանիստ բաշնյայի ներկայացուցիչներն եք, ու թքեմ ես ձեր տիրոջ մոր երեսին, որ դուք սահմանադրությանն ու ընտրական օրենսգրքին եք իբր թե, այսպես պրիչինա բերում, որտեվ դուք Սերժ եք մերժում։ Դուք Սերժ եք մերժում, որտեվ ձեր դասագիրքը Կրեմլից եկա, ձեզ են վաղ տասել էր Սերժա պետք մերժել։ Ու դուք մինչև հիմա եք շարունակում։ Ու ձեր արբանյակները եկել ընկել են Քուչեկ, Բաղրամյան, Դեմիրճյան, ու Սերժ են մերժում։ Իսկ դուք չպետք է մերժեք։ Նժդեյան գաղափարախոսություն եք դուք մերժում, խիարա։ Չի ուզում Ռուսաստանը այդ կայսրությունը դառնա, չի ուզում։ Այդ աննասուն կտերը, որ ձեր դեմ է ծխալ բաշնյա գցում է, խի եք ուտում, արա։ Ուղի դրա մասին չխոսանք։ Ուղի եք վճարով է աշխատացնում այդ կանալները։ Խիչ եք Աբդուշի հայավարի անում։ Խիչ եք իմ նման հայրի հետ կապնվում, հա։ Ստակից է գողանում բան տանում էսյանեյան։ Որտե գիծաղը դե տերով է, կարա։ Չկա ձեր մեջ տղամարդ, որ ինքն է իր գլխի տերը։ Խաչատուրովը ինքը իր գլխի տերն է։
Իրան կվստահեմ, իր հետևից մինչև աշխարհի ծեր, այսինքն կգասի ասեն գյուլը դրած տիրոջ մերը։ Բայց ձեր հետևից գնացո, ես կարամ ձեր հետևից գնամ, արա։ Մեկը կապիտալով այդ բաշնյայից կախված, մեկը սխալ անցյալով այդ բաշնյայից կախված, մեկը կախված է, որովհետև պարտք է այդ բաշնյային։ Սխալ բաշնյա եք մտել, արա։ Ու այն մյուս ազգերի դիասպորաներից չեք ուզում սովորեք։ Ու չեք ուզում խորությամբ տիրապետեք տվյալներին։ Ու կարանաք շախմատ խաղալ։ Նամա շախմատ խաղացողներին չեք սիրում։ Զակազը տենց էր եկել։ Ու ես այդ զակազում չկամ ու չեմ ելնելու։ Ու ես ուզում եմ դուք չլնեք։ Ես ուզում եմ դուք Հայաստանը կենտրոն ելնեք։ Սաղըտ։ Հասկանաք աշխարհում ինչ process-ներ են, տարածաշրջանում ինչ process, հանուն Հայաստանի արա։ Ոչ չնայեմ ոնց է տեղի ազգես Հունաստանը, իր թուրքական Օսմանյան լծից ազատագրման 200-ամյակը ոնց է նշում։ Ինչ պատկառանքով ու հարգանքով։ Իսկ դուք իմ Շուշին ազատագրողների հանդեպ այդ կամարանքը, այդ չգիտեմ ինչ է, այդ եսի ինչ է, ով եք դուք, արա։ Լրիվ ուրիշ հարթության վրա պետք է ներկայացի հայոց միտքը լոբիստական հարթություններում, թե Եվրոպայում, թե Ռուսաստանում։ Ու դրա դեմ է դուրս եկել թուրքը, որովհետև քանի դա կա, Թուրքիան ինքը չի լինելու սուվերեն ամբողջական տարածքային ամբողջականություն ունեցող տերիտորիա, ինքը չի լինելու, ինքը շատ լավ է գիտակցում։ Ու մեր վրա պրակտիկա անելով, այսինքն հաջորդը ուզում անցնի հույներին, ու եթե մենք դա թույլ տանք, էլի անցնելու է, ու չի նայելու Եվրոպայի դեմը, ինչա դեմը, ոչ իվն չի նայելու։ Մեր միսիան, որպես հայ առաքելական քրիստոնյաներ, ինքը ամենախրթինն է, մեր վրա դրված աստվածային առաքելությունը ամենախրթինն է մնացած քրիստոնյա ազգերի մեջ։ Ու դա պետք է հոգեպես, մտապես, ֆիզիկապես ամբողջականորեն ընկալել, մինչև սերուցքը, ու համեստանալ դրա առաջ, ու հասկանալ ինչի է քեզ տրված դա։ Քուչեն մի հատ ուրիշ ցեղախումբ ընկած, ասում է ես եմ ընտրել ազգը, ես եմ ընտրել ազգը։ Իսկ ստեղ նստածալ ես չընտրել եմ, չվապ աղկվում առաքելությունից։ Չեմ ուզում հավես չունեմ բան, մի ուղարկի ինձ առաքելությունը, հավես չունեմ։ Հավես չունես, պատիժը ավելի խիստ ալնելու քո համար, որովհետև ետիմ քեզ եմ տվել այդ միտքը։ Այդ նարեկացին քեզ եմ տվել, արա։ Այդ հիպատը քեզ եմ տվել, այն մեկը կարելի, բայց քեզ եմ տվել, արա։ Բա ով պետք է անի։ Իսկ դուք նստել եք պատեհապաշտ, ինչ որ սեսի գնաց նրա հետ հանդիպեց այս կուսակցությունում, մենի գնաց են նրա հետ աղբերից քեզ լրջով բան եմ ասում, էսի սենց ենք անելու, հետո անենց ըլնի, հետո ստենդրություններում մեզյանով էսյան կքաշեն, կտեղ էլ կռեմելը դե մի հատ պաձերշկա, մի հատ տակից, մի հատ չգիտեմ ինչ, ու ոչ մեկ գարանտիա չունի, է։ Ոչ մեկ սենց ժելեզնի, որ սենց դնի երկաթյա երաշխիք սեղան, չունի։ Որտեվ իրանք իրանց վրա ապավինելու փոխարեն, ինչ ետիմ շունություն ասես Աստված օգնում է նրան, ով ինքն իրեն է օգնում։ Եվ որ դու սկսում ես ինքդ քեզ օգնել, այն մնացածին էլ որ բերում շարում է դիմացդ, այն նրանք էլ են քեզ օգնելու, որտեվ ուժն է ծնում իրավունք։ Ուժն է ծնում իրավունք։ Եվ ոչ թե ուրիշ բան։ Ու այդ յետիմը, որ դուս է գալու, ասում է, իրավունքի ուժով հայտարարում եմ, իրավունքի ուժով ընտրություններ ամսի 20 Մեզ ուսումնասիրել է թուրքը։ Ու գիտի էլի, գալիս ասում ես իրավունքի ուժը չգիտեմ ինչ, օտարի ուժը, չէ՞ դե։ Օտարը չէ կոկոլի ուժը, սորոսակամա, օտարը, արևմտածին է ինչ որը տենց։ Ինքը արևմուտքի հետ կապ չունի, բայց արևմուտքից ծնված բան է։ Օտարամոլ հայը իրան ասում է, էսի ուրեմն մենք գնում ենք դեպի արևմուտք, քաղաքակիրթ առևտուր թրքերի հետ, պետքա լսենք, պետքա լսենք։ Որտեվ գիտեն, հայը չի կարում հայ կենտրոն մտածի, ասի չհասկացես, այս անասունը Facebook-ի ստատուս գրի, ես ելնեմ գնամ պատրաստեմ ընտրությունների։ Ասում յեթիմի թուլեն է, սովա բապշե, ինչ է դուս տալի։ Նոստես գնամ գյուղում, դեկի կանգնելը խոսում է ու չգիտեմ ինչ։ Հոգևորական դասը պետք է դրա խոսած ժամանակ գա կանգնի այդ գյուղի հոգևորականությունը, ասես աղոթք պետք է անի, ասես բացեի ցուցադրական, կանգնեք աղոթք արեք, բան։ Հələ դրանով այդ ախրանիկները այդ մլիցեք ինչ են անելու։ Այդ բանը էլի դևերին քշելու աղոթք, բան, էքսորցիզմի աղոթքները, տենց կարդացեք, տեսեք ինչ է կատարվում հետ այդ յետիմի։
Կողքի կանգնածներն է գլուխները սենց ծռած, կախած, դիմակների հետևը սենց պահկված վիճակներում, բա պետք է պահկվեն, բա ինչ պետք է անեն։ Այդ է կատարվում։ Տարածաշրջանի պատրաստումը պատերազմի։ Հայ ջան, դու ինչին ես պատրաստվում։ Բուհերի շենքերը վաճառելու են, դրան ես դու պատրաստվում։ Չես ուզում անես ինչի է վաճառում, ում է վաճառում, ինչ ժամանակահատվածում։ Հետո դրանից հետո ինչ է լինելու։ Էսա, ժողովուրդ ջան։ Ես բոլորիդ խորհուրդ եմ տալիս, երկն է կդնեմ, պոեզիան էլ կդնեմ, բայց այդ չէ։ Ես ուզում եմ նայեք այդ Գումիլովի պատմագիտության ոչ պատմաբանական ակունքները, այդ եվրազիանիզմի եւ պանթուրանիզմի հետաքրքիր կապը, ու մենք ստեղծենք այդ տրենդը, որովհետեւ ռուսական քաղաքական ներկայիս միտքը ինչ որ այտենց շեղված բաներ ունի, ու այդտեղ կերևա Ռուսաստանը հայ վերլուծաբանական օղակներում քանի հոգին է Հայամետ Բաշնյայի հետ համագործակցում, ու դա շատ կարևոր է։ Այսքանը, շատ մերսի, այսօր սենց ձայնային շատ չենք անի, Տելեգրամի մասին է խոսքը, որպեսզի ես ուզում եմ լայվը տարածվի, որովհետև կարևոր թեմաների մասին եմ խոսացել, իրանք երբ որ տեսնում են մի ժամից ավել, որ արդեն անցել եմ, բայց եթե 2 ժամն էլ անցնում, ասում եմ, երկար է, համես չունեմ անես կոմենտում, բնականաբար ավելի հեշտ է ցեղասպանության գնալ հետո 100 տարի լացել խաչքարների մոտ աշխարհի տարբեր քաղաքներում, քան 2 ժամ ինչ-որ բան լսել, որը կարող էր отменять այդ process-ը, էլի, ցեղասպանության։ В общем, ում որ գոյատևման բնազդով զինված են, խնդրում եմ լսեք OAS Գումիլովի պահը, Նազարբաև, Գումիլով, Դուգին, հետո հիշեք Դուգինի հետ ինչ կատարվեց, հետո թուրքերը իրան վերցրեցին, թուրքական լոբին աշխատել էր, իրան առել էր, հետո եվրազիանիզմը շուռ եկավ։ Ու արդեն այդ պրավասլավիան, այդ եվրազիանիզմի բանում ինքը բալանսը կորցնում է։ Հիշեք, գաղափարախոսությունը այն է եղել, որտեղ քո ուղղափառ քրիստոնեական արժեհամակարգը կբերես որպես քաղաքակրթական ցենզ։ Այնպես էլ ես քեզ կապացուցեմ, որ այս քոչվոր մոնղոլ, չգիտեմ ինչ, այդ Սիբիրի միբիրի в общем այտենց գոռացող, չգիտեմ, ես չէ, sorry, ձի ու բանը եղջերու պահող ցեղերը դրանք էլ են քաղաքակրթական արժեք, ու որ այդ տատարամոնգոլսկայ իգը Ռուսաստանի համար եղել է ոսկե առաջընթացի պերիոդ։ Իրանք այդ լոբինգն են անում հիմա, մենք պետքա ցույց տանք, որ Գումիլով դեդյան ճիշտ չէր ու պետք է այդ անասունության հիման վրա իբր թե многополярный мир ստեղծելով մի ամբողջ թուրքական գոտի այս սաղ շարքում, դեռ թուրքական գոտին դա մի բան է, որ կարող Ռուսաստանը համբանի ոչ միայն թմբլիկ պոչի կտանի, ակաջմակաջամերիչներ հետը։ Всё, պաչիկներ, մերսիներ